հոգեբան հույսով եմ բոլորդ լինեք ողջ եւ առողջ։ Սիրելիներ, այսօր չորեքշաբթի երեկոյան ժամի 7-ին ծրագիրը սկսում ենք եւ կշարունակվի 1 ժամվա համար մինչեւ ժամի 8-ը։ Այս ծրագիրը կարող եք հետևել երեքշաբթի ճաշից հետո ժամի 1-ին։ Եվ այս րոպեին ես Facebook-ով եմ այս ծրագիրը կատարում, սիրելիներ, բայց հենց այդպիսի, որ գիտեք, առաջավոր ձեզի տեղիակ եմ պահել, AABC 384-384 կանալով կարող եք դիտեք այս ծրագիրը և իր կրկնողությունը նույնպես երեքշաբթի ճաշից հետո ժամի 1-ին։ Սիրելիներ, ես ուրեմն հոգեբանական հարցերի արդիվ կարող եմ ձեզի օգնել, որը կարող եք ինձ հետ ժամադրության համար հեռաձայնեք, իմ գրասենյակի համարն է 818-326-82-21 թիվը։ Նույնպես սիրելիներ, Անդրիան Նազարյանի հետ ժամադրության համար կարող եք զանգել, ժամ վերցնել, որը Անդիան իր մասնագիտությունը որպես հոգեբան, psychologist, իր doctorate, specialty, երեխերքի և teenager-ների մասնագիտությունն է ստանում, որը մի տարի էլ ունի, բայց այս ընթացքում ինքը կարող է կանոնավոր ձեր երեխերքին, teenager-ներին օգնի, և Անդիայի հետ ժամադրության համար էլ կարող եք ինձ հետ կապվեք, զանգել և ժամադրությունը ձեզի համար կդասավորենք։ Հուսով եմ, որ այս ընթացքը բոլորդ լավ լինեք, ես այսօր, որովհետև սիրելիներ, Facebook-ով եմ այս գործը կատարում, առաջմս կտևի, մինչև ես սովորություն անեմ, ինչքան հեռու նստեմ, ինչքան մոտիկ նստեմ, որ TV-ով էլ կարողանան մեր հեռուստադիտողները ավելի լավ ձևի ինձ տեսնեն։ Ուրեմն, եթե որևէ մի սխալ մի բան տեսնում եք, հուսով, որ ներողամիտ լինեք։ Եվ եթե որևէ մի բան կա, ես կխնդրեմ մեր սիրելիներից ինձ տեղյակ պահեն, չնայած հեռու է և չեմ տեսնում, բայց հենց մեկ հատ պոտը կարծում եմ, որ իմանամ, որ ինչպես է։ Շատ լավ, սիրելիներ, այսօր ես շատ կարևոր մի բանի մասին եմ ուզում ձեզ հետ խոսալ և կխնդրեմ, որ ինձ հիշացնեք 55 րոպեի վրա, այսինքն 8-5 րոպե մնացած ինձ հիշեցնեք, որ ես ծրագիրը փակեմ, այսինքն 8 րոպե մնացած ինձ տեղյակ պահեք, շատ շնորհակալություն, և ուրեմն, այսօրվա խոսակցությունը, զրույցը, որ ունեմ ձեզ հետ, սիրելիներ, Eckhart Tolle, որը իմ սիրած գրողներից է, իր ծրագիրներից մեկը ես նայամ շատ սիրացիմ և մի շաբաթ է, որ աշխատում եմ իր ասացները, ես կարողանամ մեր հայերենով հանգիստ, ծամած բառերով կարողանամ արտահայտվեմ, չեմ կարծում, առաջարկներ են տալի, բայց առաջմս չեմ կարող այդ ռիսկը վերցնեմ, բայց շնորհակալ, որ ինձ ասացիք, միթե որ մեկը լինի, որ իրեն ճանաչեմ։ Եթե մեկ գա, որ ուզենա ինձ հետ խոսի, որ իրեն բերեմ կամերայի վրա, եթե ես ճանաչեմ մեր հեռուստադիտողներից, որ ով է կանեմ այդ գործը։ Okay, եթե Այդա Էլիասյանը ուզում է, որ ինձ հետ կապվի, որ գա կամերայի վրա, շատ ուրախությամ իրեն կմիացնեմ, մենակ որ ինձ տեղյակ պահեք։ Այո, սիրելիներ, այսօր ես կյանքի չալենջների արդիվ, այսինքն կյանք չալենջը լինում է կյանքի դժվարություններ,
փորձառություններ, որ մենք ինչպես կարողանանք կյանքի այս challenge-ների հետ վերաբերվենք, դիլ անենք, որ կյանքը ավելի հանգիստ գնանք առաջ։ Եվ այս Eckhart Tolle, որ իմ սիրած գրողներից է, մեկ հատ սիրուն զրույց ունեցավ անցյալ շաբաթ, որ happiness, life is here to challenge you. Happiness doesn't arrive from this world. Հիմա, գանք հենց ես կան հասկանակ, արդեն մենք կհանգստանակ, կխաղաղանակ։ Այսինքը ինչ է ասում սիրելիներ, որ ասում է, կյանքը այստեղ է, այս կյանքը աշխարը այստեղ է, որ մեզի չալենջ անի, մեզի փորձի։ Այսինքը մենք բոլորս եկել ենք այս աշխարը, կյանքը, որ փորձությունները, չալենջները պատրաստ են, որ դիլ անենք հետը, և իր ասացով happiness doesn't arrive from this world, որ ուրախությունը, գոհմնալը, ոչ, այս աշխարը չի ստեղսվե, որ ինձ համար ինձի ուրախ պահի, ինձի գոհ պահի. Life is here to challenge us, սիրելիներ, որովհետև այս կյանքը, այս աշխարը դիզայն չի էլ է, որ մեզի հապի պահի։ Այս աշխարը դիզայն է եղել, որ մեզի չալենջ անի։ Այս աշխարը դիզայն է եղել, որ մեզի փորձի, որ տեսնի մենք ինչ կան են կարող դժվարություններից անցնենք լավ ձևով։ Ուրեմ աշխարը դիզայն չի էլ է, որ մեզի հապի անի, ուրախացնի, գոհ պահի։ Աշխարը դիզայն է եղել, որ մեզի չալենջ անի, սիրելիներ։ Եթե մենք հավատում ենք, որ աշխարը դիզայն է եղել, որ մեզի ուրախացնի, ուրեմն մենք լրիվ կյանքը կներվենք, կճղայնանանք, կտարապենք, սաֆր կանենք, angry կենք։ Okay, որտեւ եթե այդպեսի ենք մտածում, այդպեսի հավատք ունենք, որ կյանքը կա, ստեղծվել է այս աշխարը, կա գոյություն ունի, որ ինձի ուրախ պահի, ոչ, այս կյանքը, աշխարը գոյություն ունի, որ ինձի փորձի, ինձի փորձի։ Այն օրը, որ մենք այս մասը լավ կարողանանք ներքին դարձնենք, սիրելիներ, որ կյանքը այստեղ է, որ ինձի փորձի, կյանքը այստեղ չի, որ ինձի ուրախացնի, այդ ժամանակ է, որ մենք կկարողանանք մի հատ շունչ քաշենք, մեկ հատ խաղաղություն ստեղծվի մեր մեջ, որտեղ ինչ որ անցնում է մեր կյանքի մեջ, սիրելիներ, մենք անընդհատ կամ մեզի ենք մեղադրում, կամ մյուսներին, կամ կյանքի։ Այն օրը, որ մենք կարողացանք ջոկենք երկու հատ տարբեր հարց, որ կյանքը, աշխարը ստեղծվել է
ով է ուզում գա կամերայի վրա, եթե հարց ունեք, իհարկե։ Եթե դուք ուզում եք, ինձ ասեք, որ ես ձեզի բերեմ կամերայի վրա։ Այո, այս վերջի գրողը։ Ուրեմն, այդ րոպեին, որ սիրելիներ, մենք կարողանանք ջոկենք, որ աշխարհը կա, որ ինձ չալենջ անի, ինձ փորձի, ես եկել եմ այս աշխարհը, որ փորձս տամ, փորձս կատարեմ։ Եթե ուզում եմ ուրախ լինեմ, ես պետք է փորձեմ, որ ինչպեսի գտնեմ այդ ճանապարհը, որ ես ուրախանամ, ես խաղաղություն ունենամ իմ ներքին աշխարհում։ Որտեղ աշխարհը, աշխարհ, կյանքը այդտեղ կա։ Մենք քանի պլանետ ունենք, Մարս ունենք, Մերկյուրին ունենք, հիմա Էրթի մեջ ենք մենք։ Բոլորն էլ գեղեցիկ են, հերվից նայում են կամ գնացել են, տեսել են նկարներ վերցրել, օքե, շատ սիրուն է, շատ լավն է։ Այո, ճիշտ նման է, որ մենք երբ մենք մեկա ճամփորդություն, մեզի տանում են, մեկա քենի են ցույց են տալի, բոլորս այդ քարերը, ամեն ինչը, անտառը, բոլորը նայում են, ասում են, ինչքան գեղեցիկ է, ինչքան սիրուն է։ Հիմա մենք Էրթի վրա ենք։ Սիրուն է, օքե, սիրուն է, շատ լավ, ոչ չի ասում սիրուն չի, գեղեցիկ, այո, բայց եթե ես ընտրել եմ, եկել եմ այս աշխարհը, ուրեմն ես սպասելի չեմ կարող ունենամ այս աշխարհը, աշխարհը իր գործը կատարում է, ցերեկ գիշերը, արև ու ամպող անձրևը, տարբեր բաներ։ Դա ես եմ, որ պետք է կարողանամ, ինձի ջոկեմ, որ այս կյանքից, այս աշխարից ինչ սպասելիք ունեմ հիմա ես։ Եթե որ դեպքեր են պատահում, եթե չալենջներ է պատահում այս աշխարում, դրանք ես կարող եմ այնպիսի դիլ անեմ, որ իմ ներքին, որպես մի անձ, որպես ես awareness, we are awareness, right? Ես կարողանամ որպես մի անձ, ես կարողանամ այդ փորձառությունները, դեպքերը, որ պատահում է այս աշխարհում, այս կյանքում, որ բիլիոններ չեն իմանում, երկագնդում 5-6-7 բիլիոն մարդ, բիլիոնավոր մարդիկ տարբեր գործեր են կատարում, բիլիոնավոր մտքեր, որ իրար հետ կռվի մեջ են, ես մեկ հոգի հիմա դրանց դիմաց, ես մեկ հոգի եմ, ես պետք է դրանք ամեն ինչ անեմ, witness անեմ, վկալ լինեմ, ես չեմ կարող նրանց արածները, նրանց կատարածները, նրանց խոսքերը, զրույցները, վարքերը, վերաբերմունքը, կառավարությունը, երկիր, ինչ որ կա, բերեմ ներքին դարձնեմ, որ իմ ներքին աշխարհը, որ ես արժանի եմ ծնված օրվանից ուրախ լինելու, հանգարեմ։ Ճիշտ նման է, հիմա մենք ենք Մարսի մեջ, Մերկյուրի մեջ, հետո ասենք, օ, ինչու է այսպես է եղել, չգայր։ Հիմա եկել ենք աստեղ, հիմա այս դեպքերն է պատահում, պրեզիդենտները իրար հետ կռիվ են տալի, երկիրները իրար հետ կռիվ են տալի, TV, միդիան իրար հետ կռիվ են տալի, կոմպետիշնի մեջ են, մրցության մեջ են, իրար միս են ուտում, վատ լուրեր են տալի, որտեղ վատ լուրերը իրենց պատճառը լինում, որ իրենք number one-ը են, որ
ավելի շատ հետևող follower ունենալ։ Բայց մենք ինչքան ենք կարող մեր awareness-ը, մեր գիտությունը, մեր արթուն լինելը աշխատանքի կցենք, բարձրացնենք, որը emotional growth-ն է, որ չթողնենք դրսի հարցերը մեր ներքին աշխարհը խաղաղությունը խանգարի։ Դրսի challenge-ները, դժվարությունները պատահում է, որ մենք դրանից սովորենք։ Okay. Եթե մենք բացի այդ մտածենք կամ հավատք ունենանք, կնեղվենք, կճղայնանանք, suffer կանենք, կտանջվենք, որովհետև այդ ծնված օրվանից ինչ որ programming ենք ունեցել, որը ասում ենք egoic mind, բայց կարելի է ձեր համար, եթե դժվար լինի, կարող ենք ասենք egoic mind-ը, այսինքն մեր programming-ը, մեր data-ն, մեր universe-ը, այն ինչ որ անցյալում ենք, տեսել ենք, լսել ենք, սովորել ենք, դա մեր ներքին universe-ն է եղել, որ այն ինչ որ մեր universe-ը մեր մտքի մեջ է, մենք դրսում ենք, դրսի universe-ն էլ այդպեսի են տեսնում։ Okay. Ուրեմն, այդպեսի որ մենք programming ենք ունեցել, եւ դա մեր համար reality է, դա մեր համար իրականություն է։ Բայց կարելի է որ բոլորովին իրականություն չի։ Ամեն մարդու մտածելակերպն է, իմ մամիս, պապիս, մորքուրիս, հորքուրիս, ուսուցիչներիս, cultural, այդ սովորած շատներն են, որ այնքան կրկնվում է, որտեղ believe-ը, հավատքը ինչ է սիրելին է։ Believe is repetitive thoughts. Այսինքն, հավատքը միտքը նա է, որ հավատքը, այսինքն, կրկնողական մտքեր, որ 30, 40, 50, 60 տարի անընդհատ կրկնվել է եւ դա եկել է դարձել է հավատք։ Եվ այդ հավատքի կոտրելը, ճիշտ ինձ հիմա մեկը գա, քրիստոնեություն ուզենա մի խոսք ասի, կամ Հիսուսին անհարգի, արդեն ես կպայթեմ, ինչու, որովհետև դա իմ հավատքն է։ Հիմա եթե ես հավատք ունեմ, որ այս կյանքը պետք է ինձի ուրախ պահի, ես արժանի եմ, որ ուրախ լինեմ, այս կյանքը, այս ժողովուրդը, այս աշխարհը պետք է ինձ ուրախացնի, եթե դա իմ սպասելիքն է, դա իմ հավատքն է, եւ հետո մի դեպք է պատահում, մեկ հատ challenge է ստեղծվում կյանքում, որ այդ իմ հավատքի հակառակն է կատարվում, ինչ են գելու՞մ, ներսից ճղայնանում ենք, տխրում ենք, անհույսանում ենք, նեղվում ենք, ճիշտ աշխարհը վերջացավ, որ աշխարհը, մեր ներքին աշխարհը, դուսի աշխարհը իր տեղն է, միլիոնավոր, բիլիոնավոր տարի է, որ այս աստղերը, պլանետները կան,
Այդ մենք ենք, որ ժամանակով ենք եկե։ Ամեմար, իր ժամանակ։ Ոչ ոք էլ չի մանում, ով իշկան ժամանակով է եկե։ Ամեմար տարբեր պատճառով է եկե։ Եվ երբ որ զգում ենք այս կյանքը, այս աշխարը, այդպիսի, որ ես իմ սպասելիքներ, մտածելակերպներ, հավատքներ, չի կատարվում, չի աշխատում, ինչ ենք ելում, որ դա իմ իրականությունն է և հիմա չի աշխատում, և ճիշտ կարծես ամեն անգամ, որ ես մեկ հատ չալենջ, մեկ հատ դժվարություն ստեղծվում է, Տիկին Սիլվան ասում է, օքե, այս չալենջը, այս դժվարությունը, հիմա այսպես, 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 մենք սալվ կանենք, այսպեսի դիլ կանենք, ես կատարում եմ բոլորը, խելոք աղջիկ եմ ելում, խա ամեն ինչը կատարում եմ, վերջացնում եմ, բայց դեռ շունչ չեմ քաշել, որ ասեմ, ահ, ես ինչ լավն է, ինչ հանգստացամ, այս դժվարությունը, այս փորձությունը լավ, տակից դուրս եկամ, դեռ այդ խորը շունչը չեմ քաշել, այդ դեռ չենք վերջացել, կյանքը մեկ հատ օտար չելենջ է դնում մեր առաջ ավելի մեծ։ Բոլորը այս դժվարությունների մեջ եք, բայց այս չալենջներ, որ մենք մասին խոսում ենք, կարելի է financial problem էլի, financial, դրամական, չալենջի մեջ ելնեք, կարելի է relationship-ի, հարաբերության, ընտանյական, դժվարություններ լինի, կարելի է social հարցերի արդի, որ մեր դրսի, սոշյալ կյանքը պրոբլմը ստեղծվի, կարելի է մեր ինքամը, դրամը, պրոբլմը ստեղծվի, կարելի է մեր տոնը, այն ինչ, որ ունենք, հիմա բանքը, ուզում է մեր տոնը, մեր ձեռից վերցնի, կարելի է IRS-ը հիմա եկել է մեզի վախացնում է, ինչեր է ասում, կարելի է ֆիզիկական հիվանդություն ենք ստացել, սիրելիներ, նույնպես կամ մեր հարազատները, դրանք բոլորը գալիս են life challenge, որ դրանք գալիս ենք, օքե հիմա այս challenge-ը ստեղծվավ, փորձս պետք է տամ կամ կատարեմ, հետո դեռ էսի չվերջացրած, կալիս եմ relationship-ի problem-ն եմ սարկում, սալվանում, վջրում, financial problem-ը ստեղծվում, financial situation-ը մեկ տարի, երկու տարի կամ հինգ տարի աշխատանք եմ դնում, որ տա եմ բերում, դասավորում, սարկում, տեղավորում, հենց ուզում եմ մեհած շունչ քաշեմ, հետո ընգրում եմ ոտս է կոտրվում, ոտ, բա հիմա ինչ անեք, հիմա օքեյ, հիմա այդ ֆիզիկական անհանգստությունն է, հիվանդանոց, բժիշկ, այս կողմ, այն կողմ, այդ էլ մի չելենջ է, սիրելին է, մինչև դա ենք վերջացնում, կարելի է social problem ստեղծվի մեր աշխատանքի, մեր ինքամի դրամական հարցերի չելենջներ, դժվարություններ ունենանք, դրանք բոլորը, անընդհատ հենց գալիս ենք, այս մեկը սարկում ենք, մեկ հատ օտար գալիս է մեր առաջը, այն մյուսն ենք սարկում է, մյուսն է գալի առաջ, շատ հետաքրքիր, որ ես մի երկու օր առաջ մեկ հատ կլայենտի հետ խոսում եմ, որ ասում էր, հենց ես իմ ուզած բաները, իմ տուն, տեղ, այն ինչ-որ միշտ ուզացեր իմ հետ ձեռբերեմ, այս պանդամիկը պատահավ, օքեյ, այդքան մեծ բան ես ուզացել, ձերս բերե, հիմա դու դրանից ավելի մեծ բանի համար պետք է պատրաստ լինես, որ կարողանաս դիլ անես, որ ինչպեսի դիլ անես մյուս չելենջի հետ, կյանքը սիրելիներ այստեղ չի, այս աշխարը
այստեղ չի, որ մեզի happy անի, որ մեզի գող պահի։ Մենք այստեղ ենք, որ այս կյանքի challenge-ների հետ, կյանքի դժվարությունների հետ իմանանք ինչպեսի դիլ անենք եւ ամեն անգամ մեր քննությունը, որ pass ենք անում, փոխվում ենք մյուս level-ն ենք գնում, ավելի կդժվարանա, բայց մեր համբերություն, մեր awareness-ը, մեր արթուն լինելն էլ է ավելի աճ է, emotional growth ենք ստացել, այսինքն մենք հոգեկան աճում ենք ստացել այդ դժվարությունները, որ ներսից անցել ենք։ Շատ ավ ուրեմն ավելի մեծ challenge-ը կկարողանանք։ Եվ մինչև ասում են օրինակի համար մեկերը կան, որ շատ դժվար կյանք ունեն կամ պատահում է, որ մեկ հատ երեխա ունեն, որ մի դժվարություն ունի այդ երեխեն, մենք իրենց ասում ենք, դու հատուկ քեզ համար այս ստեղծվել է, որովհետև դու այդ պատրաստությունը ունես, որ այս challenge-ի հետ, որ երեխիդ կապ ունի թեկուզ, okay, որ ավելի ուրեմն մյուս challenge-ի հետ, այսինքն մենք ավելի պատրաստություն ունենք, որ դիլ անենք։ Եթե այդ պատրաստությունը չունենանք, մենք մեզի այդ մեծ challenge-ը չի գա սիրելիներ։ Եվ հետաքրքիրը ինչ է, սիրելիներ, որ նկատում ենք, որ անընդհատ այս դեպքերը պատահում է, դժվարությունները, անընդհատ հիմա տարին 1 անգամ, տարին 2 անգամ challenge-ներն են, level ունի, ասենք 1-ից մինչև 10, 10 challenge-ները մեկ level 1-ի վրա է, մյուս challenge-ը level 5-ի վրա է, մյուսը 10-ի վրա է, ամեն անգամ ուրեմն մենք անընդհատ challenge-ների մասին մի քոքի հարցրով, ուրեմն մենք կյանքը challenge է եւ մենք կյանքից սпасելի չեն կարող ունենանք, որ մեզի ուրախացնի, մենք ենք, որ մենք կարող ենք մեզի ուրախ պահենք, մեր սիրելի հարցը, որ ինչի մասին ենք խոսում, որ մենք սպասելիք չունենանք կյանքից, կյանքը մեզի ստեղծվել է, որ մեզի challenge անի։ Եվ անընդհատ տեսնում ենք, որ այս challenge-ները կրկնվում են, դժվարությունները, problem-ները անընդհատ ստեղծվում է, կրկնվում է, եւ հետո կարելի է միանգամից նոթիս անենք, որ այս the greatest source of challenge is human. Այսինքն այս challenge-ները, այս դժվարությունները, որ ստեղծվում է, իր source-ը, իր արմատը human-ի մեջ է, թե չէ աշխարը գործ ունի մեր հետ, այդ մենք ենք, որ աշխարի հետ գործ ունենք։ Շատ լավ, ուրեմն the greatest source of challenges are humans, այս challenge-ների source-ը մենք ենք, թե չէ աշխարը մեր հետ գործ չունի, աշխարը իր գործն է կատարում, աշխարը իր գործն է կատարում, երկրաշարժելնում, ջրերն է գալի, հիվանդություններն է գալի, իր գործն է կատարում, աշխարը մեր հետ գործ չունի,
մենք ենք, որ այդ չալենջների հետ պետք է իմանանք ինչպեսի դիլ անենք։ Եվ եթե թույլ տանք դրսի չալենջները, նեղությունները, դժվարությունները, մեր ներքին աշխարհը ազդի, այդտեղ է, որ դժվարություն կունենանք, կտարապենք, կտանջվենք։ Ուրեմն մենք պետք ունենք, որ ջոկենք դրսի աշխարհը, լրիվ չալենջը, իմ ներքին աշխարհը, իմ մտքերս, եթե անցյալի իգոիկ մայնդի պրոգրամինգը, որ կարծում է, որ իրականությունը, որ ես սպասելիք ունենամ այս աշխարհը ինձի լավ բարի գործեր կատարի, այդ հավատքից դուրս գանք, որ այն ինչ որ պատահում է, որպես life challenge ընդունենք, դիլանենք, դժվար է, այո, հեշտ չի, բայց չթողնենք, որ մեր ներքին աշխարհը փչացնի, որ մենք տխրենք, անհանգստանանք, ճղայնանանք, անհուսանանք սերերիներ։ Եվ մենք որպես human, source challenge-ն հենց մեր մեջ է։ Հիմա մենք գալիս ենք ինչ ենք անում, որպես human մարդ, մարդ արարած, գալիս ենք եւ օտար human-ից fulfillment ենք ուզում։ Այսինքն, ես որ challenge-ի source-ն եմ, հիմա գնում եմ եւ մեկ հատ օտար human-ից, որ ինքը challenge-ի source-ն է, նրանից ուզում եմ, որ գա եւ ինձի fulfillment տա, ինձի լավ զգացում, լրացում տա։ Պարզ է, որ disappointed գել ենք։ Որովհետեւ նրանք էլ օտար source-ով challenge-ն եւ իրանք էլ իրեն suffering-ը ունեն։ Ուրեմն մենք օտար human-ից, որ ինքը իր suffering-ը ունի, ինքը իր տարապանքը ունի, չեն կարող սպասելիք ունենանք։ Մենք մենակ կարող ենք մեր աշխարհը խաղաղ պահենք։ Վերջ։ Եվ այդտեղ է, որ եթե դա չկարողանանք ջոկենք, we are going to be stuck. Այդտեղ կմնանք, որը դրան ասում ենք ինչ, մեր egoic mind-ի մեջ, որ մենք expectation ունենք, սպասելիք ունենք աշխարհից, կյանքից սպասելիք ունենք, որ մեր մտածած, մեր egoic mind-ը, որ լրիվ մեր անցյալի հավատքները, մտքերն է, որ կազմակերպվել է, որ մենք հիմա այս միտքը ունենք, այդ ձևով մենք հիմա հավատում ենք, որ ես իրավունք ունեմ, սպասելիք ունենամ այս աշխարհից, որ ինձի ուրախացնի։ Եվ այդտեղ ստակ են գելնում սիրելիներ, այդ րոպեին, որ կարողացանք գանք, որ հասկանանք, որ չէ, այդպեսի չի աշխատում, կյանքը, աշխարը, ինչ է, այսպեսի է, որ ինձի ստեղծվել է այս կյանքը, աշխարը, որ ինձի challenge անի։ Ես եմ, որ պետք է ինձ ուրախացնեմ, իմ մտքերով, ես իմ անցյալի սպասելիքով աշխարհից չեմ կարող ուրախանալ, խաղաղությունը ստանալ։ Դա մենք ենք, որ պետք է մեր վրա աշխատանք դրանք, հեշտ չի, հանգիստ չի սիրելիներ։ Այսինքն մենք պետք է emotional գրոթին, հոգեպես աճումին այնքան հասած լինենք, որ այդ awareness-ը, awakening-ը, enlightenment-ը, որ արթնացած լինենք, որ կարողանանք դրանք ջոկենք իրարից։ Հիմա ժամանակն է, այս pandemic-ը
մի քի ժամանակ որ այս կամ մենակ ենք մնացել, մարդ չենք տեսել, հիմա ժամանակն է որ խորանանք գնանք մեր ներսը, տեսնենք ինչ է կատարվում, որ գոնե այս pandemic fear, pandemic anxiety, որ ունենք համաշխարհային վախը, երկմտությունը, որ կա, գոնե այս ցավից մենք մեկ հատ լավ բան, մեկ հատ օգուտ վերցնենք մեզ համար։ Որովհետև ասում ենք, we learn from pain. Հիմա մենք բոլորս համաշխարհային pain-ի մեջ ենք, սիրելիներ։ Մենք այս pain-ը, այս ցավը չենք կարող waste անենք, չենք կարող ձեռիս տանք, չենք կարող թալենք։ Եվ հիմա մենք պետք ունենք, որ այս pain-ից, այս ցավից մեկ հատ մեծ օգուտ վերցնենք։ Եվ այդ օգուտը մենակ ու մենակ կարող է գա, որ մեր ներքին աճումը բարձրանա, մեր հոգեկան աճումը ստանանք։ Այդ օգուտն է, որ մենք կարող ենք ստանանք այսքան մեծ ցավից, որ աշխարհը բռնել է։ Եթե մենք սպասելիք ունենանք այս աշխարից, մեր մտքերի մտածել լակերպը, որ անցյալից ունեցել ենք 30-40-50 տարի, որ մեր համար դա իրականություն ու հավատք է դարձել, եւ դրա վրայով այդ ենթադրություններով սպասելիք ունենանք աշխարից, եւ չուզենանք, որ մենք ներսից հոխվենք, աճենք հոգեպես, եթե այդ սպասելիքները ունենք մենք աշխարից, դրան հոգեբանական լեզվով ասում ենք delusionary expectation։ Այսինքն ինչ, այսինքն մենք մի երևակայության սպասելիքներ ունենք այս աշխարից, որ բոլորովին իրականություն չունի։ Մենք այս աշխարհից սպասելիք չենք կարող ունենանք։ Կարելի է, որ ծանր լինի այս խոսքը։ Ոմանց համար կարելի է դժվար լինի հասկանալը։ Ես իմ լավագույնը կատարում եմ, որ ամենահանգիստ բառերով բացադրություն տամ, սիրելիներ։ Թե չէ ասվածը, խոսվածը եւ այս խոսողը Eckhart Tolle շատ ծանր է իր գրքերը, խոսքերը, եւ նրան 20%-ի համար է ճիշտ գրված այդ 20%-ը, որ արդեն արտնացած են։ Բայց ես սիրում եմ, որ իմ ժողովուրդը բոլորը արթնանան այս բառերը հեշտացնելով, շատ հանգիստ բառեր գործացելով, գոնե կարողանամ օգնեմ իմ ազգիս, որ այդ արթնանալը կարողանան հիմա 10%, 20-30%, մինչև բարձր գնանք։ Ուրեմն մենք եթե delusionary expectation ունենանք, որ կարծում ենք, որ իրականություն ունի, եւ այդ հավատքը ունենք,
be unhappy human. Այս հարցը շատ ծանր հարց է, շատ լավ, ինչքան ժամ ունենք, մեկ հոգի ինձի կարող է ասի, սիրելիներ, շատ լավ, մերսի, թույլ տվեք ես այս հարցը կշարունակեմ մյուս շաբաթ, սիրելիներ, բայց կարևոր բաներ կա, քանի որ մենք այս pandemic համաշխարային anxiety վախի մեջ ենք, խնդրում եմ ձեզանից, աղաչում եմ ձեզանից. Ես այնքան զանգեր եմ ստանում, տարբեր մեկերից, ծնողներից, երիտասարդներից, որ չափից դուրս վախեցած են, որ իրենց հարցերը ինչեր էր, որ տիկին Սիլվա, խնդրում եմ մեզի ասեք, բայ մենք ինչ անենք, եթե որ դուրս էրթանք պոլիսը գա, ուզենա մեզի վակսանը խպի։ Սիրելի զանգող, որ ինձ զանգերիք, ես իմ պատասխանը տալիս եմ այս միջոցը, որ բոլոր ձեր նմանները լսեք, ոչ ոք իրավունք չունի ձեզի զորով ասեղ սրսկի։ Այս խոսքերը, որ երիտասարդներն են ասում կամ տարբեր թիվիներում է խոսվում, որ այս վակսինը դուրս կա կսրսկեն, այս վակսինի մեջ այս կա, այն կա, դա բոլորը խոսքերը, զրույցները մարդկանց ճանապարհից հանելու համար գրավեն դիտողները իրենց TV ծրագիրը, ավելի շատ մարդ գրավեն իրենց համար, ավելի շատ դրամ սարքեն, ինչքան այդպիսի խոսքեր խոսան, ավելի շատ follower կունենան, բայց այդպիսի բան գոյություն չունի, սիրելի հեռուստադիտող, սիրելիներս, ջանիկներս, որ դուք ինձի զանգում եք, հարցնում եք վախեցած, որ տիկին Սիլվա, եթե մենք տունից դուրս էրթանք, մեզի զորով կբռնեն, վակսին կխփեն, հետո ինչ կելնի, ինչ կգա մեր գլխին, ես չեմ ուզում այդ ստեպ պատահի ինձի, այդպեսի բան գոյություն չունի, դուք հանգիստ եղեք։ Այն օրը, որ այդպեսի բան ելամ, ես ինքս կգամ, կխոսամ ձեր բոլորի հետ, որ պետք է մենք հիմա վակսին վերցնենք, թե ոչ, ես հանգիստ իմ կարծիքները կտամ, շատ լավ, ոչ ոք ձեզի այդ գործը չի անելու, այդպիսի բան որոշված չի, ոչ մեկ կառավարություն այդպիսի բան չի որոշե, որ ձեզի պոլիսները բռնեն, զորով ուզենան վակսին խփեն։ Մի վախեցեք, այդպիսի բան գոյություն չունի, դուք հանգիստ խաղաղ ձեր կյանքը կարող եք ապրեք և ներսից խաղաղել եք, ուրախել եք, որովհետև արժանի եք։ Մյուս բանը, որ կարելի է երիտասարդները կամ հիմա նրանք, որ ավելի շատ են այս սայթերի վրա, մյուսների վրա, խնդրում եմ ձեզանից, այդպիսի շաքինգ լուրերը մեծահասակներին մի տվեք վատ ձևի, եթե տալիս եք իրենց ասեք, որ այդպիսի բան գոյություն չունի, որովհետև դուք եք, որ այդպիսի խոսքերը խոսում եք, այդ մեծահասակները լսում են, և նրանց տարիքը բարձր է, նրանք ներսից վախենում են, մեղք են, դուք պետք է զգուշ ելնեք, որ ձեր տատիկ պապիկների մոտ ինչ եք խոսում, որտև նրանք իրենց տարիքը բարձր է, վախենում են, չեն կարող արագված են, չեն կարող մեքենա քշեն կամ չեն կարող շատ աշխույժ լինեն, նրանք շատ են անհանգստանում,
ցերե գիշեր վախի մեջ են ապրում այդ ձեր խոսքերի պատճառով, որ նյուզների մրցության խոսքերը դու բարձր ձայնով կրկնում եք նրանց մոտ։ Աշխարհի ամենալավ մարդը նա է, որ օտար մարդի չվախացնի, այդ անձը աշխարհի ամենալավ մարդն է։ Ուրեմն գանք բոլորս միանանք և ուզենանք, կամենանք, որ այդ լավ մարդիկ դառնանք, որ ոչ ոք մենք չվախացնենք, որ գիշերը այսպեսի մարդիկ, որ անճար են, այդպես տառապանքով, անհանգիստ, երկմտությունով չերթան տեղաշորքն են։ Դա հպարտություն չի, որ մենք այդպեսի լուրերը բոլորը իրար հետևից կրկնենք, ասենք, առանց երբ որ տեսնենք, ով կա մեր մոտ, որ լսում է այդ խոսքերը։ Շատ լավ։ Մյուս բանը, որ ուզում եմ վստահ լինեմ այս շաբաթ, սիրելիներ, այս TV-ների competition-ի մրցության որսը մի եղեք դուք։ Նրանք ուզում են մրցեն իրար հետ, իրենց օգուտների համար։ Եվ դա մենք ենք, որ որոշում ենք նրանց մրցության մեջտեղը կանգնենք, որ ամեն կողմից մեզի այդ դանակները կպնի, սուրերը կպնի, թե ոչ։ Մենք հիմա այս համաշխարհային պանդեմիկ վախի մեջից անցնում ենք, կարելի է օրը 10 րոպե, ես 5 րոպե մոնում, պատահածել քույրիկից եմ հարցում, որ ինչ նոր լուր, հիմա պետք է ձեռնոց հագնենք թե չհագնենք, մասկ դնենք թե չդնենք։ Ուրեմն 5 րոպե, 10 րոպե, որ մենք իմանանք ինչ է կատարվում, ինչ պետք է կատարենք, կանոնները իմանանք, բավական է, դրանից ավելը մենք մեզի ճիշտ նման է ձուկ բռնելու, որ երթում է, դուք մեկը որդը դնում եք այդ ձուկի բռնելու փայտի ծայրի վրա, ասեղի վրա կծում եք։ Մեզի սարքեր են այդ ձուկ բռնելու ասեղի վրայի որդը, որ կծում են այդ ծովը, որ հետո են ձուկը դրան ուտի, որտեղ նրան բռնենք։ Մենք ու չենք ուզում այդ որդը լինենք, մենք մետք է մեկիշ մեզի արժեք դնենք։ Հիմա ուզում եմ միդիայի միջոցով լինի, օտարների միջոցով լինի, մենք պետք է մեզի գնահատենք, մենք ու այդ ձուկ բռնելու ասեղի ծայրի որդը չենք, որ ձեզի տվել եք այսքան այս միդիայի ձեռը, ձեր ինքնասիրությունը որտեղ է գնացել, ձեր խելքը որտեղ է գնացել, այդ արթնանալը, այդ awareness-ը, որ ես մասին խոսում եմ, որ շատերը հարցնում են, որ ինչի մասին ես խոսում, այդ արթնանալու մասին եմ խոսում, awareness-ի մասին ենք խոսում, որ մենք մեզի չտանք դրանց ձեռը, արթուն լինենք, awareness ունենանք, մինչև երբ ենք ուզում քնած մնանք, ժամանակն է, մեր as a human, as a mart, մենք ունենք 100%, մենք ամեն ուժերը ունենք, գիտելիքները ունենք, եթե որ կարողանանք դրսի հարցերը ջոկ պահենք և մեր ներսը այդ հարստությունը, որ որպես մենք մարդ արարած ունենք, տվել ենք, որ կարող ենք ուրախ կյանք ապրենք և արժանի ենք դրան, գտնենք և մեզի չսարքենք մյուսների դրսի ձուկ բռնելու որդը, որ վարկ
Ավագյանի վրա մեզի կուլ կտա։ Էլ մեզանից բան չի մնա։ Երեխա ունեք, ամուսիններ ունեք, գին ունեք, ընտանիք ունեք, պետք է որ մեզի պրոթեկտ անենք, պետք է որ մեզի ապահով պահենք։ Դա է որ գալիս է, երբ որ self awareness գալիս է եւ մենք ստանում ենք, որ կյանքը գնահատելը, արժանապատվությունը, դրանք ենք սկսում գտնել։ Փոխարեն դրսի աշխարհով հետաքրքրվենք, մենք մեր առաջ պետք է մեր ներքին աշխարհը գտնենք, սովորենք մեր մասին։ Երբ որ մեզ հետ լավ լինենք, մեզ հետ բարի լինենք, ինքներս մեզի գնահատենք, ինքներս մեզի արժեք դնենք, այն ժամանակ կարող ենք դրսի աշխարհին այսքան օկտավետ լինենք։ Բայց մինչև մենք մեզ հետ լավ չվերաբերվենք, the most important relationship in the world is your relationship with yourself. Այսինքն, ամենակարևոր relationship-ը, հարաբերությունը աշխարհում մեզ համար, մեր relationship, մեր հարաբերությունը մենք մեր հետ է։ Այդ հարաբերություն, այդ relationship-ը մեզ հետ, եթե մեզի հարգենք, մեզի արժեք դնենք, մեզի գնահատենք, մեր առողջությունը գնահատենք, մեր ուրախությունը գնահատենք, մեր ժամը գնահատենք, այդ ժամանակ է որ ուրախ մեկը կլինենք, հետո այն ժամանակ է որ կարող ենք մյուսներին օգտավետ լինենք, սիրելիներ։ Մյուսներին սիրենք, մյուսներին գնահատենք, արժեք դնենք։ Շատ սիրելիներ, այս թեման գիտեմ ծանրեր որոշների համար կներեք, բայց մի շաբաթ կշարունակենք, ծրագրի վերջնենք, ինձ հետ ժամադրության համար սիրելիներ, կարող եք զանգել իմ գրասենյակի համարը 818-326-8221 թիվը։ Եվ Անդրիա Նազարյանի հետ երեխերքի և թինեյջերների դժվարության համար, հոգեկան անհանգստությունների համար կարող եք զանգել նույն համարը 818-326-8221, ժամադրություն վերցնեք Անդրիա Նազարյանի հետ, սիրելիներ։ Եվ սիրելիներ, այս ընթացքը, այս դժվարության ընթացքում, որ մենք չափից դուրս anxiety և վախի մեջ ենք, մի թողեք շատ ծանրանամ, ինչքան կարողանանք ամեն շաբաթ մենք այս շաբաթական հոգեկան մաքրվելը ունենանք, մենք մյուս տարվա համար ավելի ուժեղ մարդիկ կլինենք, մինչև այս դրությունից էլ դուրս կանք։ Եվ ժամադրություն վերցրեք, ինձ հետ ես կարող եմ ձեզի օգնեմ, հոգեկան անհանգստություններ, depression, anger, կամ դխրություն, կամ anxiety, կամ panic attack-ի համար, relationship problem-ների համար, հոգեկան անհանգստությունների վերաբերյալ սիրելիներ, կարող եք ժամադրություն վերցնել, և phone session է կատարվելու կամ FaceTime-ով եմ ձեզ հետ աշխատելու, որը շատ լավ արդյունք են կստացե, և բոլորիդ հանձնում եմ Աստծո ձեռը և ձեր ձեռքը։ Բարի գիշեր։